Նայելով այսօրվա գներին, շատերին կարող է թվալ, որ ուղղակի մղձավանջի մեջ են, բայց դրա մարկղում քսակը դատարկելուց հետո հասկանում են, որ սա դառը իրականություն է. Ալյուր, հաց, կաթնամթերք, մսամթերք, ձեթ եւ այլն։ Սա առաջնային սպառման մթերքների առաջին սեղմ ցանկն է, որոնց գները անցած շաբաթ բարձրացան ժամ առ ժամ։ Այն որ մենք Ռուսաստան հետ փող կապակցված ենք հիմա, հա, եւ փաստացի արդեն մտած ենք ոչ թե մաքսային միություն, այլ եվրասիական տնտեսական միություն, դա բրոշակի ազդեցություն է ունենում։ Ինչու՞ բանը թանկացել են, չէ՞։ Շատ մասերը, շատ բաներ։ Ինչու՞ որ ապրանքները։ Ասենք կատամթիկն է թանկացել, ալյունն է թանկացել, հացը թանկացել է, չէ՞։ Այո, այո։ Ինչքան շատ թե մի 20 դրամ։ Ամեն ապրանքի մեջ 20 դրամ, մեկ էլ իտողում։ Երեք ես այդ հացերի թանկացման համար արդեն վալերիան գրեթում ներմային վիճակ։ Էլի բաներ է հանգացել։ Կատնամթերքը հաստատ չենք հասկանում, հիմա մատակարարներն են գալիս ասում թանգացել է, թե հենց տնօրեններն են մտած առիթի ծողերը։ Ճամեն ինչ թանգանում։ Ինչն է թանգացի։ Ես ոնքերսովս կատնամթերք եմ, որ տարել եմ նկատել։ Հացը, ամեն ինչ է թանգանում։ Բայց ինչի՞ է կապած, չեն ասում վերոդները։ Դոլարի։ Բայց այդ մետաններ ուստեղի է, դոլարի ի՞նչ կապ ունի։ Պլաստմասաները դրսից է գալիս, թե բաժակները։ Կուրսի փոփոխությունը էական ազդեցություն է թողում գնաճի վրա, հատկապես ոչ Ռուսաստանից եկող ապրանքները։ Իսկ բավականին մեծ ծավալ են կազմում մեր մոտ, հա՞, Ռուսաստանից եկող ապրանքները մոտ 22-20% է։ Գլխավորապես ներկրվող ապրանքներով հեղեղված սպառողական մեր շուկան կանխատեսվում էր, որ դեպի հիմալայան բարձունք ձգտող եւ համարյա նվաճող արտարժույթի վերելքը պետք է նախատոնական նման հարամ մատուցեր։ Այսպիսի նախադեպերն այնքան շատ է եղել, որ նույնիսկ դիպրոցականները սրա հիմնավորումը անգիր գիտեն։ Մեր տրանսֆերտների մեծ ամասնությունը, իսկ այնտեղից գալիս է 1.6 միլիարդ տրանսֆեր։ Այդ գումարի մոտ վերապես 1 միլիարդը դա ժողովուրդը ստանում է ռուսական ռուբլով։ Եվ պարզ է, որ այդ գումարը անկման պատճառով պետք է ճնշում գործադրեր դոլարի վրա։ Սահուն փոքր տեմպերով արժը զրկումը դրամի, դա նպաստավոր է մեր արտադրողների համար, հատկապես արտահանողների համար, բայց ոչ այսպես ասած կտրուկ արժե զրկումը։ Բայց ուշագրավ է, որ տեղական արտադրողներն էլ հետ չեն մնում։ Աշոտ Թավադյանի կարծիքով սա ավելի շատ հոգեբանական ազդակ է, քան տնտեսապես հիմնավորված։ Դրսի մեկ եկած ապրանքը ես 20% թանկացրեցի, չէ՞, որտեղ նա ստիպված է դա անել։ Հա, իմն էլ տեղական ապրանքա, բայց ավելի որակով։ Ուրեմն նրա գնից պետք է ավելի բարձր լինի, եւ այդ մեխանիզմը կաշխատի։ Դառնում է շահութաբեր ավելի։ Կատնամթերք արտադրող մի շարք ընկերությունների հետ հեռախոսազրույցում որևէ մեկը չի շղթել, որ գներն իսկապես բարձրացրել են։ Հիմնական պատճառը կախված է վերջին տարիների հոգ նյութերի գների կտրուկ բարձրացմամբ։ Դոլար դրամ հիմիկվա փոփոխությունները որոշ չափով ազդում են, մեր վարկերը դոլարային են, իսկ դրանց սպասարկումը փաստորեն ավելի հիմա թանկ է նստում մեր վրա, մեր կրման մասով, որոշ կանցավորման չուտեր բերում ենք դրսից, որի դիմաց վճարում ենք դոլարով։ Իսկ հումքը, որ դուք նշեցիք, նկատի ունեք կաթի փոշին, այո։ Չէ, կաթի փոշինի նկատի չունեմ, կաթը թավորում մենք օպերատիվ կերպով արձագանքել ենք, համապատասխան գրություններ ենք պատրաստել ընկերություններին, մասնավորապես Աշտարակատ, Դուստր Մարիաննա, Անի կատնամթերք ընկերությունները, եւ այս կապակցությամբ շատ ծանր ժամկետներ ենք տվել, որպեսզի ներկայացնեն տեղեկատվություն։ Այդ տեղեկատվությունը ստանալուց եւ ուսումնասիրությունները կատարելուց հետո նոր պարզ կլինի խոսել, որքանով է կատարված գնային փոփոխությունը հիմնավոր։ Իդեպ հայտնի է, որ կատնամթերքի գնագոյացումը 70-ից 80%-ով կախված է հենց կաթից, որի գինը չի փոփոխվել։ Այլ խնդիր է, եթե արտադրության հիմքում ներկրվող կաթի փոշին է, ինչը կատ արտադրողները հիմնականում թաքցնում են, չեն մակնշում, չեն նշում նաև, որ ներկայում ապրանքի դրոշմավորման արդյունքում արդեն գործում են ստվերից դուրս, ինչը ևս լրացուցիչ բեր է առաջացրել։ Նախնական տեղեկատվության համաձայն կարող եմ նշել, որ փոխարժեքը կարող է ունենալ էական նշանակություն այս ընկերությունների գների բարձրացման հարցում, թեև այս ընկերությունները ուղղակի ներմուծող չեն եւ արտադրող ընկերություններ են, բայց նրանք այս ամիսներին հատկապես, քանի որ կաթի քանակությունը օբյեկտիվորեն հարաբերություն սահմանափակ է, այս ամիսներին հաճախ նաեւ օգտագործում են փոշի կաթ, եւ այդ փոշի կաթը մեծամասամբ ներմուծվող հումք է։ Մասամթերք արտադրողները չեն շղթում, որ իրենց դեպքում հումքը հիմնականում ներկրվող է դրանից բխող հետևանքներով։ Գների փոփոխություններ կան, այո։ Մեր մոտ փոփոխությունը շատ չեն չինա, մի 5% կարճի բարձրացել է, դա հիմնականում կապված է շուկայի թանկացումների։ Ընդհանուր բոլոր հումքերը հիմնականում մեր մոտ ներմուծվում են, ոչ մի մասամթերք տեղական մսողներ մոտ չի արտադրվում։ Եվ դոլարի դատարանման հետ կապված ամբողջ մատերիալն է ցերքը։
Գների վերընթաց ապահովող գործոնները տրամաբանորեն ընկալվում են, բայց հակառակը համենդեպս մեր շուկայում երբևէ տեղի չի ունենում։ Մասնավորապես նավթի գների էական անկման ֆոնին մեքենատերերի աչքը ջուր կտրեց, թե երբ է ի վերջո բենզինն էժանանալու, բայց շաբաթը էլի ուրբաթից շուտ եկավ։ Եվ տեսնում եք, որ ներկրողները ճիշտ դուս եկան։ 10% էժանացման փոխարեն իրենք փաստորեն դոլարով դա էժանացավ արդեն։ Երկրորդը դա այն հանգամանքն է, որ գները, այսպես ասեմ, էլի բնավորություն չունեն, էլաստիկ չեն ներքև գնալու, բարձրանալու միանգամից արձագանքում են։ Եվ երրորդը, իհարկե, մենք գիտենք, որ մեր ներկրողները բավականին գերիշխող դիրք են զբաղեցնում։ Այնինչ տեղի է ունենում հիմա տնտեսագիտական դասական ձևակերպմամբ գնաճային և փոխարժեքի փոփոխության սպասումների հետևանք է։ Ուստի ինչ է սպասվում մինչև ամանոր և հաջորդ տարեսկզբից, հայտնի չէ։ Աշոտ Թավադյանի համոզմամբ պետք է պատրաստ լինել թե լավ և թե վատ սցենարներին։ Կանխատեսումների միջակայքը հիմա այդքան ընդարձակ է, ոսկեմիջինն էլ շատ մշուշոտ։ Մասնագետները խորհուրդ են տալիս այս տարի ազգովի համախմբվել և ամանորին ընդառաջ ձմեռպապին միևնույն ցանկությունը ուղարկել, որ նավթի գները բարձրանան, Ռուսաստանի տնտեսությունը կայունանա, ռուբլին արժևորվի, որտեղ միայն այդ դեպքում մենք կարող ենք հույսեր փայփայել, որ մեզ մոտ նույնպես իրավիճակը կկայունանա և հիստերիկ ու սպեկուլյատիվ երևույթները կդադարեն։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուվանքյան։